որոշում ներկայացնելու իրավունք ունի։ Պատվարժան դատարան, դատարանության հարգելի մասնակիցներ։ Որպես մեղադրյալի պատասխանատվությունը և ներկայացնող ծանրացնող հանգամանքներ սույն գործով առկա չեն։ Որպես մեղադրյալ Աչապանյանի անձը բնութագրող տվյալ գործի քննության ընթացքում պարզվել և դիտվում է նրա կողմից նախկինում դատապարտված չլինելը։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 55-րդ գլխու մասով սահմանված են պատժի նպատակները։ Սոցիալական արդարացման վերականգնումը, պատժի ենթարկված անձի վերասոցիալականացումը և հանցագործությունների կանխումը։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 69-րդ հոդվածի առաջին մասով սահմանված է հանցագործության համար մեղավոր ճանաչված անձի նկատմամբ նշանակվում է արդարացի պատիժ։ Նույն հոդվածի երկրորդ մասով սահմանված կարգով պատժի տեսակը և չափը որոշվում են հանցագործության պատճառած վնասի բնույթով և չափով, հանցագործության եղանակով, տեղով, ժամանակով, շարժառիթներով և նպատակներով, դիտավորության կամ անզգուշության տեսակով, պատասխանատվությունը և պատիժը մեղմացնող և ծանրացնող հանգամանքներով։ Քննարկվող դեպքում մեղադրյալին մերձակայում է դիտավորությամբ սահմանադրական կարգի հիմունքների և պետության անվտանգության դեմ ուղղված միջին ծանրության հանցագործության կատարումը։ Ելնելով վերը շարադրվածից, պատժի նպատակներն ապահովելու արդարացի նկատառումներից ելնելով, միջնորդում եմ մեղադրյալ Գևորգ Միքայել Արտաշեսի Աչապանյանի նկատմամբ որպես պատիժ նշանակել ազատազրկում 2 տարի 6 ամիս ժամկետով, հաշվարկելով մեղադրյալի կողմից փաստացի արգելանքի տակ գտնվելու ժամանակահատվածը։ Հանցագործությամբ պատճառված գույքային վնաս առկա չէ, գույքային հայց չի ներկայացվել, բռնագրավման ենթակա և արգելանքի տակ գտնվող գույք առկա չէ։ Գրավոր ապացույցները միջնորդում եմ թողնել քրեական գործի նյութերում։ Իրեղեն ապացույցները առկա չեն։ Կիրառված խափման միջոցը թողնել անփոփոխ, մինչև դատավճռի օրինական ուժի մեջ մտնելը, իսկ վարութային ծախսեր առկա չեն։ Շնորհակալություն։